Անշարժ գույքի Արցախյան շուկան 2011 թվականն անցկացրել է առանց ցնցումների։ Անշարժ գույքի շուկայի վերլուծությունը ցույց է տալիս, որ 2011 թվականին Հանրապետությունում անշարժ գույքի հետ իրականացվել է 8919 գործարք։ 2010 թվականի համեմատ գործարքների քանակը աճել է 15%-ով։ Աճը հիմնականում արձանագրվել է գրավադրման և առու վաճարքին գործարքներում։ Այսպես 2011 թվականին իրականացվել է 1388 միավոր անշարժ գույքի առու վաճարքի գործարք, աճը 2010 թվականի համեմատ կազմել է 18.5% և 2104 գործարք գրավադրման, այստեղ նույնպես աճը արձանագրվել 16.6%-ով։ 2011 թվականին Հանրապետության շրջաններում գրանցված ընդհանուր գործարքներն ըստ գույքի տեսակների ունեն հետևյալ բաշխվածությունը. Բազմաբնակարան բնակելի շենքերի բնակարաններ 1814, արտադրական նշանակության օբյեկտներ 396, առանձնատներ 2848, հասարակական նշանակության օբյեկտներ 1135, հողամասեր 2430, ավտոտնակներ 296. 2011 թվականին անշարժ գույքի նկատմամբ իրավունքների պետական առաջնային գրանցումները կազմել են 29%, իսկ մասնավորեցման գործարքները 0.7%. Հաշվետու տարում անշարժ գույքի նկատմամբ իրականացվել է 7755 գործարքների ցակող իրավունքների պետական գրանցում։ Անշարժ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցումների քանակի առավել բարձր տոկոսաչափ արձանագրվել է Ստեփանակերտում 43.2%, իսկ ցածրը 4.4%, Հադրութի շրջանում։ Շուկայի դիտարկումները ցույց են տվել, որ 2011 թվականին անշարժ գույքի գները էականորեն չեն փոխվել։ Չնչին նվազել են առանձնատների արժեքները բոլոր շրջաններում, իսկ բնակարանների արժեքները բարձրացել են 0.4%-ով Ստեփանակեր քաղաքում և Հադրութի շրջանում և 2.7%-ով Շուշի քաղաքում։ Հանրապետության մյուս շրջաններում գները նվազել են բնակարանների, Ասկերանում և Մարտակերտում 0.5%-ով, իսկ Մարտունու շրջանում 4.2%-ով։ Շուկայական միջին գները ձևավորվել են Կոմիտեի կողմից կատարված հարցումների և ռեալտորական գործակալություններում առաջարկվող գների վերլուծության արդյունքում, հիմք ունենալով 2010-2011 թվականներին Հանրապետության մի քանի քաղաքային համայնքներում անհատական բնակելի տների առու վաճարկների պայմանագրային գները։ 2011 թվականին արձանագրված բնակարանների 1 քառակուսի մետրի միջին արժեքները հետևյալն են. Ստեփանակեր քաղաքում 230,000 դրամ, Ասկերանում 45,000 դրամ, Մարտունիում 41,500 դրամ, Մարտակերտում 24,250 դրամ, Շուշի քաղաքում 60,000 դրամ և Հադրութում 21,250 դրամ։ Սամվել Բալայան, Մերուժա Մարտիրոսյան, օր